Դատարանը Երևանի նախկին քաղաքապետ Երվանդ Զախարյանից եւ նրա ընտանիքի անդամներից պահանջում է ավելի քան 2 միլիարդ դրամի գույք, այդ թվում Չեխիայում նաեւ 2.4 միլիարդ դրամ։ Երևանի նախկին քաղաքապետի ներկայացուցիչը հայցադիմումն անհիմն է համարել։ Կադաստրի կոմիտեի եւ պաշտպանության նախարարության պաշտոնյաները մեղադրվում են ապօրինի վարձատրություն կաշառք ստանալու համար 6 անձի վերաբերյալ վարույթի նյութերը դատարանում են։ Հիմնավորվել է, որ անշարժ գույքի նկատմամբ իրավունքի պետական գրանցումը կատարելու համար չափագրման ծառայություններ մատուցող ընկերության տնօրենը օժանդակել է կադաստրի կոմիտեի համապատասխան ստորաբաժանման ղեկավարի տեղակալի կողմից ապօրինի վարձատրություն ստանալուն նաեւ անձամբ կաշառք է տվել ՊՆ պաշտոնատար անձին։ Կադաստրի կոմիտեի պաշտոնատար անձը պահանջել է $1500, քաղաքացին այն տվել է ընկերության տնօրենին, որը $1000 կադաստրի կոմիտեի աշխատակցի միջոցով փոխանցել է ՊՆ պաշտոնատար անձին, իսկ մնացած գումարը տնօրինել է անձամբ։ Բացի այդ, նույն ընկերության տնօրենն իր աշխատակցին հերթական վարժական հավաքից մասնակցելուց ազատելու համար $100,000 կաշառք է տվել ՊՆ զորակոչային եւ զորահավաքային համալրման ծառայության տարածքային ստորաբաժանման պետին։ Երևանի Արցախի պողոտայում ապօրինի թմրամիջոց ձեռք բերելու, պահելու եւ իրացնելու հիմնավոր կասկածանքով ձերբակալվել եւ Երևանու բաժին են տեղափոխվել 40 եւ 41 տարեկան երկու տղամարդ, 41-ամյա տղամարդու անձնական խոզարկությամբ հայտնաբերվել են 2 գրամ մեթամֆետամինի, 4.3 գրամ հաշիշի, 1.8 գրամ հերոինի եւ 16.4 գրամ ափիոնի նմանվող զանգվածներ։ Պարզվել է, որ նա Ռուսաստանի Դաշնության իրավապահների կողմից հետախուզվում էր ավազակության մեղադրանքով։ Նախաձեռնվել է քրեական վարույթ, որի շրջանակում խոզարկությունը կատարվել 41-ամյա տղամարդու փաստացի բնակության վայրում։ Հայտնաբերվել են 2 կիլոգրամ 810 գրամ մեթամֆետամինի, 1 կիլոգրամ 26.19 գրամ մարիխուանայի, 812 գրամ հերոինի, 229 ու 52 գրամ ափիոնի, 36 գրամ կոկաինի եւ 30 ու 52 գրամ հաշիշի յուղի նմանվող զանգվածներ։ Նշանակվել է դատաքիմիական փորձաքննություն, 41-ամյա տղամարդը կալանավորվել է։ Համայնքային ոստիկանության վաղարշապատի բաժնում ստացվել էր տեղեկություն, որ Երևանի Նոր-Նորքի զանգվածի բնակիչ 30-ամյա տղամարդն ու նրա կինը Էջմիածնի Նարդոսի փողոցի ոսկու առևտրի սրահում անհատ ձեռնարկատեր 58-ամյա կնոջից գնել են ոսկյա զարդեր վճարելով $600 կեղծ թղթադրամներ։ Պարզվել էր, որ նույն օրը նույն սրահում ամուսինները ոսկեղեն են գնել նաև մեկ այլ անհատ ձեռնարկատեր 70-ամյա կնոջից կրկին վճարելով $600 կեղծ թղթադրամներ։ Տուժած ձեռնարկատերերը ներկայացրել են կեղծ թղթադրամները, ամուսինները հայտնաբերվել եւ ներկայացվել են քննչական բաժին, նախաձեռնվել է քրեական վարույթ։ 8 անձ ձերբակալվել է ընտրակաշառք տալու ստանալու ընտրության ժամանակ բարեգործության արգելքը խախտելու մեղադրանքով։ Նախաքննության ընթացքում խոզարկություններ են կատարվել Գյումրիի ավականու արտահերտ ընտրություններում առաջադրված 2 կուսակցությունների գրասենյակներում, նաև այլ անձանց բնակարաններում, որոնց արդյունքում հայտնաբերվել են քաղաքացիների անձնագրային տվյալներ եւ ձեռագրի նշումներ պարունակող ցուցանակներ։ Մեղադրյալներից 5-ի նկատմամբ որպես խափանման միջոց է կիրառվել վարչական հսկողությունը, 3-ի նկատմամբ բացակայելու արգելքը։ Գլխավոր դատախազության պետական շահերի պաշտպանության վարչության հերթական հայցադիմումը հակակոռուպցիոն դատարանի 2025 թվականի մարտի 21-ի վճռով բավարարվել է։ Վճռի հիման վրա Հօգուտ Հայաստանի Հանրապետության ՍԹ-ից որպես պետությանը պատճառված վնասի հատուցում կբռնականցվի 134 միլիոն 64 հազար դրամ։ Տավուշի մարզի Դիլիջան խոշորացված համայնքի Հաղարծին գյուղի գործող հացատան տարածքում կրակոցների հետևանքով 2 անձ հրազենային վնասվածքներով տեղափոխվել է Դիլիջան բժշկական կենտրոն, ոստիկանությունում սպանության հատկանիշներով նախաձեռնվել է քրեական վարույթ։ Հակակոռուպցիոն կոմիտեում քննված քրեական վարույթով պարզվել է, որ 2021-ից 23 թվականների ընթացքում Երևանում գործող մանկապարտեզներից մեկի տնօրենի պաշտոնը զբաղեցրած անձը օգտագործելով ծառայողական լիազորություններն իր մտերիմներին ու բարեկամներին մանկապարտեզում նշանակելով տարբեր, այդ թվում նույն անձանց միաժամանակ մի քանի հաստիկների ինքն է ստացել ու տնօրինել նրանց վճարված աշխատավարձերը։ Ընդ որում նշված անձանցից ոմանք ընդհանրապես չեն հաճախել աշխատանքի, բացի այդ պարզվել է, որ տնօրենը մանկապարտեզի համար հատկացված ավելի քան 2 միլիոն դրամի ավտոբենզին օգտագործել է սեփական կարիքների համար, հափշտակելով 50.6 միլիոն դրամ։ Նրա նկատմամբ կիրառվել են տնային կալանքը գրավը եւ բացակայելու արգելքը մեղադրանքներ են ներկայացվել նաեւ տնօրենին օժանդակած 4 անձի։ Նրան օժանդակած եւս 16 անձի նկատմամբ քրեական հետապնդում չիրականացնելու եւ քրեական հետապնդումը դադարեցնելու որոշումներ են կայացվել ոչ արդարացնող հիմքով։ Պետությանը պատճառված վնասից նախաքննության ընթացքում վերականգնվել է 9 միլիոնը, իսկ վնասի մնացած մասի չափով արգելանք է դրվել տնօրենին պատկանող անշարժ գույքերի վրա։